Քաղաքը նրանց համար միշտ էլ եղել է կեսկենդանի էակ, շնչող, շարժվող, բայց երբեք լիովին բացվող։ Փողոցները նման էին հիշողությունների թելերի, որոնք մի պահ միավորում էին մարդկանց, հետո նույնքան հեշտությամբ բաց թողնում։ Լիլիթը սիրում էր իրենց քաղաքի փողոցները, հատկապես անձրևից հետո, երբ ասֆալտը դառնում էր մուգ ու փայլուն, իսկ լույսերը ջրի մեջ պարբերաբար քանդվող ոսկեգույն կետեր։ Արդեն մոտենում էր գիշերը, իսկ Լիլիթն ու Նարեկը շարունակում էին զբոսնել այլևս ամայի փողոցներով։ Մի պահ տևած լռությունը սովորության համաձայն խախտեց Լիլիթը։ Դու երբևէ նկատել ես, հարցրեց Լիլիթը, որ մարդիկ ամենաշատը գիշերն են անկեղծ դառնում։ Գիշերը մարդիկ հոգնում են ձևանալուց, հանգիստ պատասխանեց Նարեկը։ Լիլիթը ժպտաց. հենց դրա համար եմ սիրում քեզ։ որ ձևական չեմ, Որ լուռ ես։ Լուռ մարդիկ սովորաբար ամենախոր մարդիկ են լինում։ Նարեկը ժպտաց ու շարունակեց. դա ռոմանտիզացված սուտ է։ Չէ, հակաճառեց Լիլիթը։ Մարդիկ, ովքեր անընդհատ խոսում են, սովորաբար փախչում են իրենց մտքերից, իսկ դու ապրում ես դրանց մեջ։ Նարեկը չպատասխանեց։ Լիլիթը սիրում էր այդ լռությունը, բայց միայն իրենց համատեղ պատմության սկզբում։ Նրանց հարաբերությունը հենց այդ հակադրությունից էր ծնվել։ Լիլիթը բառերի մարդ էր, Նարեկը լռության։ Լիլիթը կարող էր ժամերով խոսել իր վախերից, կիսվել սիրած էակի հետ։ Երբեմն ինձ թվում է բոլորս ժամանակավոր մարդիկ ենք իրար կյանքում, ասում էր նա։ Ոնց որ կանգառներում հանդիպող ուղևորներ, մի քիչ միասին ենք գնում, հետո մեկը իջնում է։ Իսկ եթե ինչ-որ մեկը չիջնի, հարցրեց Նարեկը։ Լիլիթը մի պահ մտածեց. այդպիսի մարդիկ քիչ են լինում։ իսկ դու հավատում ես նման մարդկանց, Հարցրեց երիտասարդը։ Չգիտեմ, երևի ուզում եմ հավատալ, ասաց աղջիկը։ Նարեկը նորից լռեց։ Նա միշտ լռում էր այն պահերին, երբ իրականում շատ բան ուներ ասելու։ Նրանք արդեն քայլում էին իրենց քաղաքի պատմական փողոցներով։ Քաղաքի երկնաքերերի հատվածը մնացել էր շատ հեռվում։ Այստեղ հին շենքերը կպած էին իրար, կարծես վախենում էին միայնակ մնալուց։ Պատուհաններից կախված լույսերը ընկնում էին պատերի վրա ու ստեղծում էին ստվերներ, որոնք նման էին անցյալից մնացած մարդկանց։ Ժամանակի ընթացքում Լիլիթին սկսեց նյարդայնացնել Նարեկի այդչափ շատ լռակյաց լինելը։ Դու ոնց կարող ես ամբողջ օրը մտածել ու ոչինչ չասել։ ես ասում եմ այն, ինչ կարևոր է։ Բայց մարդիկ բառերի կարիք ունեն, Նարեկ։ Մարդիկ չափազանց շատ բառեր ունեն, Իսկ դու չափազանց քիչ։ Նարեկը ժպտում էր։ Լիլիթը չէր հասկանում։ Այդ ժպիտը պաշտպանություն էր, թե թաքնվելու ձև։ Մի երեկո նրանք կրկին քայլում էին աշնանային դատարկ փողոցներով։ Քամին այս անգամ ուժեղ էր։ Լիլիթը հանկարծ կանգ առավ։ Ինչն ես ամենաշատը վախենում կորցնել։ Նարեկը անմիջապես չպատասխանեց։ խաղաղությունս, Լիլիթը երկար նայեց նրան։ Դու վախենում ես սիրուց, չէ՞։ Նարեկը ծխախոտը դանդաղ գցեց գետնին։ սերը մարդկանց թույլ է դարձնում, Ոչ, սերը մարդկանց ազնիվ է դարձնում։ դա ավելի վատ է։ Լիլիթը մի պահ տխրեց, բայց հետո կամաց ասաց. Գիտես ինչն է ցավալին, ես զգում եմ, որ քո ներսում շատ սեր կա, բայց դու դրանից վախենում ես։ Նարեկը հայացքը թեքեց, որովհետև Լիլիթը ճիշտ էր։ Ժամանակի ընթացքում Լիլիթը սկսեց ավելի շատ խոսել։ Չափազանց շատ։
Երևի երբ մարդը զգում է, որ մյուսը հեռանում է, սկսում է բառերով պահել նրան։ Դու փոխվել ես, ասում էր նա։ Չեմ փոխվել, Պատասխանում էր Նարեկը։ Փոխվել ես, նախկինում ուրիշ կերպ էիր նայում ինձ։ Մարդիկ Լիլիթ միշտ նույն ձևով չեն նայում։ Ուրեմն սերն էլ է անցնում։ Նարեկը հոգնած փակեց աչքերը։ Ես չեմ սիրում այդ խոսակցությունները։ Իսկ ես չեմ սիրում քո լռությունը։ Արդեն հանձնվելով ու բարկանալով պատասխանեց աղջիկը։ Հետո լռություն։ Երկար, ծանր։ Հենց այդ լռությունն էր կամաց քայքայում նրանց հարաբերությունը։ Մի գիշեր Լիլիթը զանգեց նրան։ Քնած էիր։ Չէ, Ես ուզում եմ մի բան հարցնել։ հարցրու։ Եթե ես մի օր անհետանամ, դու կտխրես։ Նարեկը երկար չպատասխանեց։ Մարդիկ սովորում են ամեն ինչի հետ ապրել Լիլիթ։ Աղջկա աչքերը լցվեցին։ Դու միշտ այդպես ես պատասխանում։ Կարծես քեզ այս աշխարհում ոչինչ չի ցավեցնում։ Դա չի նշանակում, որ չի ցավեցնում։ Ուրեմն ինչու երբեք չես ասում։ Նարեկը կամաց ասաց։ Որովհետև երբ մարդիկ բարձրաձայն ասում են իրենց զգացմունքները, դրանք ինչ որ չափով կեղծ են դառնում։ Լիլիթը զայրացած ասաց. Դա ամենահիմար բանն է, որ լսել եմ։ Գուցե, Չհերքեց երիտասարդը։ Ոչ, Նարեկ, դու ուղղակի վախկոտ ես։ Այդ բառը երկար մնաց օդում։ Նարեկը չէր վիրավորվել, որովհետև Լիլիթը այս անգամ նույնպես ճիշտ էր։ Անցավ ժամանակ։ Նրանք սկսեցին ավելի հաճախ վիճել, բայց նրանց վեճերը այլևս աղմկոտ չէին, ու դա ավելի սարսափելի էր։ Երկու հոգնած մարդիկ, ովքեր նստած էին իրար դիմաց ու այլևս չէին կարողանում հասնել միմյանց ներսը ու լինել ազնիվ միմյանց նկատմամբ։ Ես ուզում եմ քեզ վերջապես հասկանալ, մի անգամ լաց լինելով ասաց Լիլիթը, բայց դու փակ դուռ ես, իսկ դու շատ ուժեղ ես փորձում բացել այն։ որովհետև ներսում դու ես։ Նարեկը գլուխը կախեց։ Երբեմն մարդիկ պետք է փակ մնան, Ինչու։ որ չկոտրվեն ու իրենք իրենց չկորցնեն։ Լիլիթը տխուր ժպտաց։ Երևի ամեն բան անիմաստ է այլևս։ Ինքն իրեն մտածեց նա։ Զույգը ապրում էր ծովափնյա մի քաղաքում։ Ծովը նրանց երկուսի համար մեկ այլ աշխարհ էր։ Այնտեղ քաղաքը դադարում էր լինել կենտրոն, եւ ամեն ինչ սկսում էր դառնալ ավելի պարզ ու իրենց համար ավելի ցավոտ։ Ծովափին ավազը թաց էր, ծանր, ու ամեն ալիք գալիս էր ու իր հետ տանում էր ինչ-որ փոքրիկ բան։ Մի հետք, մի ձև, մի հիշողություն։ Նրանց վերջին հանդիպումը եղավ հենց ծովափին։ Ծովը մուգ էր, ալիքները անհանգիստ։ Նրանք երկար քայլում էին լուռ։ Հետո Լիլիթը կանգ առավ։ Գիտես որն է մեր խնդիրը։ Նարեկը նայեց նրան։ Դու կարծում ես սերը զգալն արդեն բավական է։ Իսկ ես կարծում եմ սերը պետք է նաև ասել։ Միգուցե երկուսս էլ սխալ ենք։ Ոչ, կամաց ասաց Լիլիթը։ Մենք ուղղակի տարբեր լեզուներով ենք սիրում։ Նարեկը առաջին անգամ նայեց նրան այնպիսի հայացքով, որտեղ բացարձակ անպաշտպանություն կար։ Ես իսկապես սիրել եմ քեզ։ Լիլիթի աչքերը լցվեցին։ Գիտեմ։ Ուրեմն ինչու ենք այսպես ավարտում։ Լիլիթը նայեց ալիքներին։ Երևի որովհետև երբեմն մարդիկ սիրում են իրար, բայց նրանցից մեկի համար այդ սերը չափազանց բարդ կատեգորիա է, իսկ մյուսի համար չափազանց հեշտ մի բան։
միանգամին ուժեղացավ, նրանք երկար լուր կանգնած մնացին։ Հետո Լիլիթը կամաց ասաց. «Երևի մի օր նորից կհանդիպենք»։ Նարեկը տխուր ժպտաց ու ասաց վերջին անգամ. Երևի, երբ դառնանք ծովափին թափված ավազահատիկներ։ Այդ օրը նրանք ընդմիշտ հեռացան տարբեր ուղղություններով ու էլ երբեք չհանդիպեցին։